Heil Hitler! Heil Hitler! Heil Hitler! Heil Hitler! Heil Hitler! Hang es nach hier! Parentes! Guten Tag! Guten Tag! Yes, Adolf Hitler nem! Yes, Bollaritza Swumem! Yes, Bollaritza Swumem! Yes, Menak! Հայերին եմ սիրում, լուրջ եմ ասում, հայերին շատ եմ սիրում, ես հայերին ենքան եմ սիրում, որ միշտ ասում եմ, հայ Հիտլեր, հայ Հիտլեր, հայ Հիտլեր, հայ, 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 հայ Հիտլեր, հանգեստացյան ասում։ Ես Ռոբերտ Քոչարյանն եմ, հայր մեր, որ երկինս ես, Հիսուս Եղիցյան ունքով, եկես ձե արքայություն քո, եղիցի կամքո, որպես երկինս և երկրի, Լևոն, Կերախ, տեսար ոնց եմ սովորել, խզարել եմ, ու ոչ միայն ես ոտանավորն եմ սովորել, այլ նաև ես ուրիշ մի բան եմ սովորել, օրինակ խնդրում լսեք ես մեկը, կարողա լավ չես ազգում քեզի, կարողա շատ տեսարել դեղ, կարողա վապշեն լավ չես ջոգում, կարողա շատ տեսարել դեղ, ես եմ խզարել, Իշխան Սաղաթելյան նա սովորեցրել։ Ես Խոսեփ Գվարդիոլան եմ, օլա, օլա Գվարդիոլա։ Իմ անունը Խոսեփ Պե, բայց չգիտես ինչի, ինձ Պեպ են ասում։ Այդ նույնա, ոնց որ անունս Ալեքսանդր լիներ ու ինձ ասեին Սաշիկ։ Մոտիկ ընկերը։ Մի փիլիսոփա ասել է, ֆուտբոլը ընդամենը գնդակ տշել է, դեբիլ։ Տեսնելով Հայաստանի ֆուտբոլի առաջնությունը, ես կարծում եմ, որ ֆուտբոլը ընդամենը գնդակ տշել չէ, դա մուկ տշել է կոնկրետ։ Իրականում ես կարծում եմ, որ Հայաստանի հավաքականը մի քիչ խնդիրների մեջ է, բայց այդ խնդիրները կարելի է լուծել։ Օրինակ, ես կարծում եմ, որ Հայաստանի հավաքականին կարելի է միացնել Վրաստանի հավաքականը, այտենց չիստը 22 հոգով լյուբոյ 11 հոգու հաղթելը հեշտ է։ Սիրելի հանդիսատես, շատ ուրախ եմ, որ տեսնում եմ ձեզ։ Ես Շեքսպիրն եմ հայտնի, ով հանգերի հետ ինչ ուզի, կանի։ Ամբողջ աշխարհը անգիր գիտի իմ գործերը, բացեմ փակագծերը։ Բացառություն են միայն հայերը, ովքեր անգիր գիտեն դոգի լայվերը։ Դուք չունեք Համլետի կարիքը, ում խորհրդատուն էր նրա հանգուցյալ հայրիկը, ու որպեսի մոռանաք ձեր վարքն ու ապառիկը, լսում եք, թե ինչպես է դոգը քրֆում մեկի մայրիկը։ Հիշեք մի պահ իմ հայտնի գործերը, որ լուսավորվեն բոլորիդ մտքերը, չեք կարդում դուք իմ պիեսները, քանի որ դիտում եք կիսաբաց լուսամուտները։ Չեի լսել սիրո պատմություն ավելի դաժան, ինչպես Ռոմեոն ու Ջուլիետը եղան բաժան, բաժան։ Փոխարենը իմ ականջը լսեց մի կնոջ մասին, մղչանցի գեղեց, ով երկու բաժակ խմեց ու ամբողջ գյուղին անխնա տվեց։ Ես, Ադոլֆ Հիտլերս, շատ վատ մարդ եմ, շատ զզվելի մարդ եմ, շատ անտանելի կերպար եմ, ես կասեք շան տղա, ասեք, որ են Ստալինն էլ պակաս դրանից չի։ Ինչ է նշանակում, անիկդոտի համար, կանգնել ասել։ Ոչ ինձ Միշնոյ անիկդոտ, նու ռոստրիլեց։ Իսկական դեմոկրատիան ձեզ մոտ Հայաստանում, անիկդոտ պատմելու համար, ասում են, շատ լավ անիկդոտ էր, քաղաքապետ տվեք։ Այո, ես դիկտատոր եի, ես դիկտատոր եի, բայց ինչ որ մի երկրի վրա հարձակվելուց, անպայման կանգնում ասում էի, որ ես պատերազմ եմ հայտարարում, և գնում էի պատերազմի, ոչ թե կանգնում ասում էի, դրագի ռուսիանի, это не война, это спецоперация. Այո, գիտեք, Հայաստանի Հանրապետության բոլոր ղեկավարները ունեցել են ինչ-որ հոբիներ մի տեսակ, օրինակ Սերժ Սարգսյանը սիրում էր շախմատ խաղալ, ես սիրում էի բասկետբոլ խաղալ, ամեն գցածս 3 միավոր էր, եթե են Մուկուչյանն էր լինում մրցավարը, ամեն գցածս 10 չոկով հաշվում էր, Էլովկար, Լևոն Տեր-Պետրոսյանը շատ ռոմանտիկ էր, սիրում էր մթություն, ոնց որ մոմեր, բաներ, արա իմ ուզում հասկանամ, ես հիմիկվանները ինչ են սիրում,
Երևի հեծանիվ չեն սիրում, ես ոնց հասկանում եմ, ուղղակի հեծանիվը ոչ թե բեզուրուկ են քշում, այլ բեզսիձելնիկ են քշում, որովհետև ոչ մի այլ բացատրություն չկա, թե ինչու մարդը կարող է նման ձայներ հանել. 30 տարի դերակ, բոլորիս դերակ 30 տարի! Այսինչ ձվուկ էր, այսինչ ձենա, ուրիշ ոչ մի բացատրություն ես չեմ տեսնում. Այլ մարդը, ով երազանք չունի, ինքը ապրում է, կարծում եմ, անիմաստ։ Ես երազանք ունեի իսպանական թիմով հաղթել Չեմպիոնների լիգան, ես հաղթեցի։ Ես երազանք ունեի գերմանական թիմով հաղթել Չեմպիոնների լիգան, եւ ես հաղթեցի։ Հիմա անգլիական թիմով եմ հաղթելու։ Ու մի տեսա կարա, ոնց որ կյանքը անհետաքրքիր է դառնում, էլի, սենց անիմաստ է ոնց որ ամեն ինչը։ Ու այդ պատճառով որոշել եմ գամ Հայաստան, մի հատ անկապ ֆուտբոլի թիմ եկել եմ, ու տենց անիմաստ Eşeş, mulazes poros mernem. Ինչ կասեք? Ես այսպեսի մի արտահայտություն եմ արել. Պետք չէ աշխատել օրը 12 ժամ, պետք է աշխատել գլխով։ Իմ այդ ասածը լսեցին ընդամենը 2 հոգի։ Մեկը Զինեդին Զիդանը, որ գլխով տոպկեց մատերացին, եւ երկրորդը Հենրիխ Մխիթարյանը, որ գլխով մտածեց եւ դուրս եկավ Հայաստանի հավաքականից։ Վարպետեի համարում ինձ չափածող խոսքի, մինչև չլսեցի Ավդալյան Օքսի։ Չնչվեց ուղեղիցս արքան իմ լիր, քանի որ գլուխս հնչում է լիլալա լիլալա լիլ, լիլալա լիլալա լիլ։ Գրաս կգամ չեք լսել, թե ով է Օթելոն եւ ինչու նրան խափեց հավատարիմ Յագոն, բայց լսել եք, որ սլեն գողչի Արեք Բրագոն ու նման բաներ մի ամբողջ վագոն։ Դուք ունեք հզոր մշակույթ, հայեր, ինչու եք դիտում նման սերիալներ։ Աղջիկը ասում է, որ նա վաղուց կին է, եւ ամենի պատճառը կոտրված ապակին է։ Բղծվեց հայկական երգի որակը, երբ հրապարակում համերգ տվեց հրագը։ 1945 թվականին հարաշխարհային պատերազմում Գերմանիան պարտվեց։ Այո, բայց պարտվելուց հետո Գերմանիան չհուսահատվեց եւ աշխարհին տվեց շատ բաներ։ Օրինակ, Գերմանիան տվեց աշխարհին ամենալավ մեքենայի արտադրությունները, աշխարհին տվեց ամենալավ գարեջրի արտադրությունները, աշխարհին տվեց Adidas Puma, աշխարհի ամենալավ սպորտային համազգեստի արտադրությունները։ Իսկ դուք 1994 թվականին պատերազմը հաղթելուց հետո ինչ արեցիք, ինչ տվեցիք աշխարհին։ Շատ բաներ տվեցիք աշխարհին, նայրիկը տվեցիք ռուսներին, ջուրը տվեցիք ֆրանսացիներին, երկաթը տվեցիք պարսիկներին, այն կուկուռուզնիկն է տվեցիք անդազան արեցիք, արա։ Էդ ի՞նչ է, պատերազմ էիք կրե, թե գումար էիք կրվե։ Եթե կհիշեք, մինչև ինձ Հայաստանում մթություն էր տիրում, ցուրտ, մութ, երբ ես եկա, կարծես ամեն ինչ լուսավորվեց, ամենը լուսավորվեց, լույսերը տվեցին, ամեն ինչ տվեցին, լույս տիրեց Հայաստանում։ Այդ իսկ պատճառով ես ուզում եմ, որպեսզի այսու հետ ինձ կոչեք Ռոբերտ լուսավորիչ։ Մերջ, ու ընդհանրապես այն լուսավոր Հայաստան կուսակցությունը, որ կա, դա պիտի իմը լիներ, այլ ճիշտ, դա էլ պիտի իմը լիներ։ Իմ կարծիքով Հայաստանի հավաքականը իզորու է խաղալ ոչ ոքի, միայնակ Լիոնել Մեսիի դեմ։ Լավ, մի քիչ ապազանցեցի, մի ոտանի Լիոնել Մեսիի դեմ, իմ կարծիքով կարա։ Ես կատալոնացի եմ, ես ապրում եմ Բարսելոնայում եւ մենք կատալոնացիներս ցանկանում ենք անկախանալ Իսպանիայից։ Այո, երևի հիմա դուք մտածում եք, որ մենք դեբիլ ենք, որովհետեւ ոնց կարելի է Իսպանիայից անկախանալ, ոնց կարելի է Իսպանիայից հեռանալ։ Այո, քանի որ ցանկացած միջին ստատիստիկ հայ ցանկանում է սիլիբիլի անել 60-անց ռուսցիոցի հետ, որպիսի գրանցում ստանա Ռուսաստանի Դաշնության Ստավրոպոլսկի կրայի Խրենովա գյուղում։ Համացանցից եմ ուզում ես խոսել, այն բոլորից շատ եմ օլորել ու ձեր մրդքերը բղծել ավիրել, որպես ապացույց ուզում եմ բեմ պատահական մի մարդ հրավիրել։ Հա-հա, հենց դու։ Ալեհեր պատանի։ Տեսնում եմ մատից չկա մատանի։ Ախպերս, որ խնդրեմ, մի պահ բեմ կգաս։ Պարզ հարցերիս պատասխան դու տաս։ Ժողովուրդ ջան, մի խնայեք ձեր ափերը, ու այստեղ ունտ ավեք ձեր ծափերը։
Ախպերս ուզմունքից մի լպստիր բրոշներդ, աթորը քաշի ու հանգիստ նստի, խնդրում եմ դու չզլանաս ու բոլորին ներկայանաս. Վարդան. Ապրես Վարդան, միշտ խմես դու գազով թան. Ապուշ իմպրովիզ, դնում ենք մենք վիզ. Անցնենք տեքստին, գրված նախորոք, հուսով եմ ոչ Տիգրան Մեծի օրոք. Հիմա փորձի մի պահ մտածել, իմ ասած բարերը դու հանգավորել. Ցիվ, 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 երկնքում թրչող. Հարցիվ. Բոմբում ես ախպեր, երկրորդը ասեմ բեր. Ամառը անցավ եկավ աշուն, մեր բակում հաճում էր մի տխուր. Շուն. Ասացին ես, դու չխեղտվես. Հիմա միասին կփորձենք գրել ժամանակակից տիկտոկյան նովել։ Տիկտոկում մեծ կրծքերով աղջիկն ասում է, կոմպլեքսներ չունեմ, կարևորը, որ ես շատ հետևորդ ունեմ, իսկ իմ հետևորդները կեղտոտ մտքեր չունեն, բայց մենք գիտենք ինչ մտքեր ունեն, նրան պարզապես ուզում են։ Դե մի բան ասա։ Սիրեն։ Սիրեն, ապրես, բրավո։ Պխտոր չեն մտքերդ, խուժան արարած։ Նա հետաքրքիր է քեզ զուտ որպես հաց։ 1939 թվականին ինձ արժանացրեցին նոմինանտ Նոբելյան մրցանակի որպես խաղաղության դեսպան, սակայն 1939 թվականին պատերազմ սկսեցի եւ չհասցրեցի ստանալ այդ մրցանակը։ Այդ քեզ աբսուրդ, դա նույննա, որ քեզ վաստակավոր արտիստի կոչում ունենան տան, դու սկսես երգել «Անոն դու ես, հելոն դու ես, ոնց եմ կարող ես ես»։ Դա նույննա, որ դու պայքարես հասարակական վայրերում ծխելու դեմ, որ դու պայքարես անօրինական բիզնեսի դեմ, բայց աներձակիտ բռնեն անօրինական ծխախոտի բիզնեսի համար։ Պատրաստի ժամանակ ես մի այսպիսի բան որոշեցի։ Որոշեցի իմ բոլոր զինվորներին փչովի ռեզինիս տիկնիկներ տամ, որպեսզի նրանք չմտածեն կանանց մասին եւ մտածեն կռվի մասին։ Ես առաջարկում եմ, որպեսզի դուք էլ ձեր պաշտոնյաներին այդպիսի մի փչովի ռեզին տաք, որ չմտածեն բյուջեի մասին, մտածեն աշխատելու մասին։ Ես առաջարկում եմ, որ դուք ձեր տաքսու վալորդներին այդպիսի փչովի ռեզին տաք, որպեսզի չմտածեն հաճախորդի ուղեղի մասին եւ նորմալ քշեն։ Գախնիկ չէ, որ Ռուսաստանի դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը իմ ընկերն է։ Այո, եւ շատերը ինձ մեղադրում են, որ ամեն ինչ ասում են ծախեցիր ռուսներին։ Արա ես եփեմ բան ծախել։ Արա ընկերը ընկերոջ է բանկը ծախի։ Պրոստը տակ նվիրել եմ գնացելը։ Համել ինքը մեզ քիչ բանա նվիրել, ինքը մեզ ընկերությունա նվիրել, հավատարմությունա նվիրել, 300,000 IT-շնիկա նվիրել, Եվրատեսիլում 12 points go to Armenia եմ նվիրել։ Եվ իհարկե 1 մմ քառակուսի գազը 165 դոլարով անվիրել։ Հիմա կասեք թանգա, բայց ընկերությունից թանգ բան չկա, չէ՞։ Խնդրեմ։ Վերջին ժամանակներս իմ վրա անընդհատ ուզում են ինչ-որ մեղադրանքներ նախդեն վզիս։ Չգիտեմ, ասում են ինչ-որ արյուծ է սպանել, վրեն ես նստել։ Այ մարդը ասա, դուք ինչի եք նեղվում, Ծառուկյանը նեղվի կասեմ, հա, ձեզ ինչ այ մարդ, արյուծ է էլի։ Yes, I saw. Yes. Pep Guardiola-ն այսօր եկել եմ Հայաստան, որպեսզի ձեզ մի կարևոր նորություն ասեմ։ Ես տեսնում եմ, որ դուք խնդիր ունեք Հայաստանի հավաքականի մարզիչի հետ կապած, չունեք մարզիչ, եւ ես եկել եմ այստեղ, որ ձեզ ասեմ պաշտոնապես, որ ին վրա հույս չդնեք, հորը սարև չեմ գալու ձեզ մարզի դառնամ, շնորհակալություն ստացում ես գնացին։ Դրես չկարի։ Միգուցե այդ աղջիկը դառնա հրաշք հարսիկ։ Ինչից հետո երջանիկ մայրիկ, բնականաբար հետո կդառնա շատ լավ տատիկ ու բնականաբար կունենա թոռնիկ, իսկ դու այդ աղջկան սարքեցիր ցիտիկ։
Չէ, ախպերս, սպորնիկ։ Ուրեմն այն ժամանակ, երբ ես նոր էի նախագահ դառնում, բոլորը ասում էին, որ դու նման ես Ռոբերտ Դե Նիրոյին, ինձ նմանաստում են Ռոբերտ Դե Նիրոյին, և ես ինձ շատ լավ եմ զգում։ Բայց վերջերս, երբ Ռոբերտ Դե Նիրոն իմացավ, ես ինչքան փող ունեմ, արդեն ինքն է իրան լավ զգում, որ ինձ նմանացնում են։ Շնորհակալություն ձեզ հետ, երկրորդ նախատաներ։ Ես իրականում ուզում էի նկարիչ դառնալ։ Ես լավ նկարում էի։ Ես ընդունվել էի նույնիսկ ինստիտուտ, արվեստի ինստիտուտ էի ընդունվել որպես նկարիչ, բայց ինձ երկու անգամ հեռացրեցին արվեստի ինստիտուտից։ Ես ուզում եմ ձեզ ասել, որ տեսեք ինչքան վտանգավոր է ինստիտուտից հեռացրած նկարիչը։ Ինստիտուտից հեռացրած նկարիչը ավելի վտանգավոր է, քան ինստիտուտից հեռացրած լրագրողը։ Շնորհակալություն, Հայ Հիտլեր, Հայ Հիտլեր։